Որ լսում էին այն հին թվականի լուրերը, ինչով էին լսում։ Ռադիո։ Որ մաքրում են, օրինակ, Սերվանդի վրի շորով ինչն են մաքրում։ Փոշին, փոշին։ Ահա, երբ որ օրինակ բանը, ոսկերչությունը, այգեգործությունը, դրանք ինչեր են ապրես, երգերի ինչ ա կոչվում, օրինակ երգերի իրար հետևից գնում են, դա կոչվում է երգերի, մեր հայոց պատմաբան ամենահայտնի։ Մովսես Խորենացի։ Եվ Աստծուն ինչ հետ խոսալը ինչ ա կոչվում, Աստծու հետ խոսքալը ինչ ա կոչվում, ահա։ Ասա, ասա, չի լսել այդ բառերը։ Տղայի, հեսա բան անեմ, տղայի հականիշը։ Աղջիկ։ Եվ աղոթքը ուղի ճիշտ ասա, դե բան ասա։ Աղոթել։ Ահա։ Երկնքից ջուր ա թափում, ինչ ա կոչվում։ Մանանա։ Վայ։ Անձրև։ Երբ որ ծառերով տեղը ինչ ա կոչվում։ Անտառ, այգի։ Դու տեսակով ինչ ես, որ լավ։ Խարիզմատիկ, հմայիչ, տաղանդավոր, Ալեն Բարսեղյան։ Ով? Գևորը մեր, Չի, ուրիշ ժամանակ, հականիշ մեկը ցուցամոլն էր, ալամո։ Ուրեմն ցուցամոլ է։ Բայց քո կինն ա ասում, դա հպարտ է, ցուցամոլ, ագահը, որ կրամոլ։ Բոլորը տեսնում եք ինչ կարծիք ունի համեստ, քնքուշ, քաղցր Լիլիթը իր ամուսնու մասին։ Տեսնում եք, սա է իրական պատկերը։